Ցեղասպանության ժամանակ դաժանաբար սպանվեցին ու խոշտանգվեցին մեծ թվով մտավորականներ, լրագրողներ, իրավաբաններ ու բժիշկներ։ Մատենագիր Մերուժան Կարապետյանն ուսումնասիրել է 1915-ին նահատակված մտավորականների աշխատություններն ու պարզել, որ հայերն Օսմանյան-Թուրքիան բարեփոխելու ծրագրեր են ունեցել։ Շատ կարևոր հանգամանք, որ բարձրաձայն հնչեցնում ենք հիմա, Քեմալական ռեֆորմների կոպիրայթը, հեղինակային իրավունքը պատկանում է հայ նահատակ մտավորականությանը։ Նրանցից շատերի մասին դասագրքերում եւ ուսումնական ծրագրերում գրեթե ոչինչ չկա։ Զոհրաբից, Վարուժանից, Ռուբեն Սևակից ու մի քանի այլ հայտնի անուններից բացի, կոտորված 3200 մտավորականների ու նրանց աշխատությունների մասին սակավաթիվ գրադարաններում կարելի է կարդալ, այն էլ երկար փնտրտուքից հետո։ Որոնման հավաքարկ ուր կարող եք որոնել։ Օրական 2000 այցելու Հայաստանից ու աշխարի 14 երկրներից հետաքրքրվում են հայոց ցեղասպանության մանրամասներով։ Նրանք փնտրում են, գտնում ու կարդում ամբողջ թվային գրապաշարը։ Գրադարանի ղեկավարն ասում է, նույնիսկ Բուենոս Այրեսից ընթերցողներ կան, փնտրել ու կարդացել են Վերք Հայաստանին։ Ինքը մեզ բերում է բոլոր հեղինակների գործերը։ Առաջին թվայնացված օնլայն գրադարանն է Եվրոպայում։ Ամեն ինչ նմանեցված ու հարմարեցված է սովորական գրադարաններին, միայն թե կարելի է տանը մկնիկի մեկ կլիկով փնտրել նախընտրելի հեղինակին ու գործը։ Մասնագետները առցանց գրադարանի դարակներում 3 տասնամյակ հավաքել են մի քանի հազար հեղինակների։ DigiLib-ի վերջին ձեռքբերումը ցեղասպանության ժամանակ նահատակված հեղինակներին մեկ էջում ներկայացնելն է։ Թվայնացվել է 40 հեղինակի գործ։ Բազմաթիվ հեղինակներ, որոնք ժամանակի շատ մեծ լումա են ունեցել արևմտահայ գրական կյանքի, գրական զարթունքի, հասարակական, քաղաքական, գրական, հրապարակախոսական, խմբագրական գործնայության մեջ։ DigiLib.am-ում ամեն ինչ հեշտացված է։ Մասնագետները նաև գործիքակազմ են մշակել, որը հնարավորություն է տալիս սեղմելով բառի վրա գտնել դրա բացատրությունը։ Նորայկազյանը, այստեղ մեզ ինքը բառարանի բացատրությունները գրեց։ Online թվայնացված գրադարանի այս նոր բաժինը նվիրված է ցեղասպանության նահատակների ոգեկոչմանը։ Մի քանի օրից գրադարանը իգիրք անվամ հնարավոր կլինի բեռնել Google Play-ից եւ App Store-ից։ Այդա Կարապետյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։